Հայաստան խմբակցության падգամավորը քաղբանտարկյալների եւ նրանց խախտված իրավունքների վերականգնման մասին հայտարարության նախագիծ է բերել խորհրդարան։ Առաջիկայում այս թեմայով լսումներ են, որոնց նաեւ գլխավոր դատախազն է հրավիրված։ Եթե Աննա Վարդապետյանը քննարկմանը մասնակցի էր, նախագծի հիմնական զեկուցող Էլինար Վարդանյանը չի կարծում, որ ճշգրիտ ինֆորմացիա կստանան։ 60-ից ավել անց այս պահին ենթարկվում է քրեական հետապնդման քաղաքական դրդապատճառներով եւ գրեթե 40-ը այս պահին կալանքի կամ տնային կալանքի տակ է, որը եւս խափանման միջոց է եւ ազատության սահմանափակում։ Բագրատ Սրբազանի եւ մյուսների գործով որոշ մեղադրյալների խափանման միջոց կալանքը հանվել է, թեև իշխանությունը հայտարարում էր, թե ահաբեկչություն է նախապատրաստվել։ Այս գործը այնքան դատարկ է, այնքան սին է, ջուր, փուչիկ, ոնց ուզում եք անվանեք, որ այս պարագայում նույնիսկ դատարանը համոզված չէ, որ կարողանալու է այսպես ապացույցները բավարար են լինելու որոշում կայացնելու համար։ Լիդիա Մանթաշյանն ըստ ընդդիմության Հայաստանի միակ կին քաղբանտարկյալն է, որն արդեն 5 ամիս է զրկված է ոչ միայն ազատությունից, այլև տեսակցության իրավունքից։ Նրա կալանքը երկարաձգվել է եւս 3 ամսով։ Ինձ արդեն զուշացել է, որ նախագծություն չի ստացել, Նիկոլեսից որից ազատ արդանի, ես մի շաբաթ առաջ սա գիտեի, էպես որ, դիգին մանա, չլասեք, ես եկել եմ էստեղ պատրաստված։ Ինչու է այսպես պատժվում Լիդիան, վարկածները տարբեր են։ Լիդիա Մանթաշյանը նշեց, որ տեղեկություններ է պարունակում որևէ պետական պաշտոնյայի վերաբերյալ կամ միջադեպ է եղել պետական պաշտոնյայի հետ եւ դրանով պայմանավորված են նրան պատժում։ Ես չեմ կարող մեկնաբանել Լիդիա Մանթաշյանի խոսքերը, կարծում եմ ինքը ունի հիմքեր այդպիսի ուրեմն պատճառաբանություններ բերելու եւ իսկ իմ համոզմունքը մնում է այն, որ Լիդիա Մանթաշյանին դատարանը պարզապես քաղաքական իշխանությունների հրահանգով պատժում է։ Իշխող ուժի անդամներն էլ վստահեցնում են Հայաստանում քաղբանտարկյալներ չկան։ Պատգամավորներն ու կառավարության անդամները հերքում են ընդդիմության այս մեղադրանքը, բայց որ քաղաքացիական պայմանագիրը թերություններ ունի, իշխող մեծամասնությունը չի հերքում։ Մեկ այլ բան է ըստ իս, որ իշխանությունը իր մեջ պիտի ունենա բավարար չափով իմաստնություն եւ ներքին ուժ, համարձակություն առերեսվելու այդ սխալների հետ, որովհետև դա է բացառապես միակ ճանապարհը երբևէ չկրկնելու այդ սխալները։ Իսկ իշխանությունը ճակատագրական սխալներ չի գործել, հարցնում են լրագրողները, մատնանշելով Արցախի կորուստը։ Ադրբեջանական է։ Ով է պրահայում ասել, որ Արցախը Ադրբեջան է։ Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականություն։ Դիմելով լրագրողներին Հայրապետյանը հորդորում է պարզաբանել, թե արդյոք Արցախը ներառված է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ։ Պնդում է, քաղաքացիական պայմանագիրն Արցախը չի հանձնել։ Իզաբելլա Հովանիսյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։